Պարոն Պետրոսյան, հիմա էլ ազգային ժողովի նախագահը ձեզ էր դիմում, ասում է ռազմորկա եք ուզում։ Ռազմորկի, ռազմորկա մենք չենք անում, ռազմորկի տեղը ազգային ժողովը չի, պարզապես մարդիկ կան, ովքեր իրանց կարծիքով այսօր որ մեծամասնություն են, իրանք կարող են դահլիճում ճնշել դիմացինի այլախոհությունը, բայց ճնշելու տեղը ստեղ չի, դուրս կա հասարակություն։ Կռվի պատճառը դա է։ Կռիվ չի եղել։ Չէ, ինչ կռիվ։